ես եկելեմ Ամերիկային որպես ընդրուչյան դիտորդ։ Ամերիկա Միացյալ Նահանգների դիտորդ եմ եղել շատ անգամ, բայց Հայաստանը այս առաջին անգամն է եւ անշուշտ տարբերություններ կան ընդրություններուն վարժելագերբը օրենքները։ Հիմա գանուխ հետ է, 8-10 ժամոս պիտի մնանք։ Իմ կարծիքով շոկ է եղանակը ժողովուրդը մի քիչ անհամբեր են, թիմա գրելը դժվար կլա իրենց համար, կամ ուզեն միշտ ընտանիքով մտնել, ընտանիքով ելել, ընկերտեսներ խոսել, հերթ պահել է հեշտ չէ, բայց լուրջ խախտում եթե որևէ բան տեսնենք, մենք անշուշտ կարծանակրենք վարգյանական և մեր ղեկավարներուն կդեղեկացնենք։ Սպիրտն ալ հայ է, մենք էլ պետք է մեր բարդականությունը կատարենք և որևէ ձևով օգտագարելանք։ Ես շատ ընդրություններ տեսած եմ Ամերիկա, որ երբեմն խարտախություն կա այնտեղ, բայց տարբեր ձևով։ Ուրեմն ասի կամ տեսնեմ այս շատ կարևոր ընդրություն է մեր ապագան պիտի որոշվի այս ընդրությունով և ես միայն գուզեմ, որ ժողովրդին գամքը քալի այսօր, որ ժողովրդին գամքը հաղթե, որ ունենանք թափանցիկ ընդրություն և ով որ մեկ է հաղթե, թող հաղթե։